Aprilian arciacatumit se tomata risum șadbane pohvel. Petagan micioțnerov pateriaz miet kerna este verat selen, chianchi cocel mișarc tragred. Mata risum nahate sfume caruțel marzada hliciev manca partez. Iar crihecavarat anotațele caruț felic și nuțiun nerite rankin, când narkel nahagățere. Gorțoh manca partezișen ca tipa ince. Ait paciarov caruț feluen norșenk. Ramana ca acest manca partez, năcogain harco, vor căța rai vor pe sa pastaran, eu isc șenkne, nahate sume, hens banachelit hagamasum. Dăproțin chit, nahate sume cu un marza dahlici, vor nu pe scone na pastaran, eu inclin că mi-a sneg, arte năcogain harco, dăproți năcogain harchehit. Amain ca inna șana cu țean țean cațați hântri luțum, bako sa achiana test nume, amain chiet când narcheluțe tomiain. Ai scăzbuncov, iar crihe cavar n-am nici acan mătnodortum zăruțele, mata risi bana chișnerihet ara cearchel activ linel, nercaiat nel mata hocuțunerea. Bako sa achiana mășta pe smeci berume, mata risi nerit o conuțună. Reta coțvați ghiugă cina angel, e vnoriți care drel carivărea. Hertagan ancam hăpartațel înc, menc bolorus mata risi nerul. Mincheva e sorel. Ցանկացած բաղօգտագործում եմ ձեզ օրինակ բերելու։ Իրականում հպարտացել եմ, հպարտանում եմ այսօր էլ ձեր պահվածքով։ Ինչ է արվել այս ընթացքում Սահմանամերձ գյուղում, ամանքի ղեկավարի խոսքով բարեկարգվել են ճանապարհները, լուսավորվել փողոցները, արդիականացվել ներքին ջրացանցը, խմելու ջրի խնդիր չունեն այստեղ, միայն թե ջուրը չի ֆիլտրացվում։ Նախագահ Սահակյանի հանձնարարականով հարցի լուծմամբ զբաղվելու է քաղաքաշինության նախարարությունը։ Ի դեպ, ապրիլից հետո ամբողջությամբ վերանորոգվել են վնասված բնակարաններն ու շենքշինությունները, 10 բնակարան կապիտալ վերանորոգվել է, նախատեսվում է վերակառուցել ևս 27-ը։ Հին բնակարանները նորից վերալրիվության վերակառուցվել է եւ տվել այն բնակիչներին, ովքեր տասնյակ տարիներ շարունակ այստեղ ապրում են, ամուսնացած, ընտանիքավորված, բայց բնակարան չունեն, եւս նախատեսվում է 27 բնակարանների շինարարական աշխատանքները, մի մասը ամբողջությամբ վերանորոգում, մի մասը կտորների վերանորոգում, մնացածը բնակիչների ուժերով։ Պատերազմի օրերին մատաղիսցիները կրել են զգալի նյութական կորուստներ, մասնագետները գնահատել են դրանք եւ վնասների փոխհատուցումը կատարվում է փուլերով։ Նախագահ Սահակյանը բնակիչներին վստահեցրել է, բոլոր տեսակի փոխհատուցումները չեն ուշանա։ Վնասները փոխհատուցվել են տեխնիկայի, յուղտեխնիկայի եւ մեքենաների հաշվով, ճիշտ ալարիվությամբ ավարտված են այդ աշխատանքները, բայց շուտով կավարտվեն։ Առաջին փուլով, այնուհետև երկրորդ փուլով սպասվում է, որպեսզի փոխհատուցվի անասնապահության բնագավառում կորցրած վնասների փոխհատուցումը, ինչպես նաև խանութների վնասները։ Մատաղիսի բնակիչների հետ հանդիպմանը երկրի ղեկավարն անդրադարձել է առանձին ապաստարանների կառուցման աշխատանքներին։ Բակո Սահակյանը կարծում է, որ յուրաքանչյուր բնակիչ այս կարգի աշխատանքներ պետք է իրականացնի իր բնակարանում իր իսկ անվտանգության համար, խոնար, բայց և խիզախ, այսպես է բնորոշել նախագահ Սահակյանը մատաղիսցիներին։ Ձեզ մայրերին, մեր տարեցներին, մեր երեխաներին, աղջիկներին, բոլորի, այսպես ասած, վերաբերմունքը այդ օրին հատկապես տեսել եմ։ Հենց դա է դարձնում մեզ անհաղթելի, այս ոգին է, որ մեր հիմնական զենքն է, այս գիտակցությունն է, որ մեզ տանում է դեպի այդ ոսավոր ապագան։ Հանդիպման ընթացքում պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը Գերագույն գլխավոր հրամանատարին է ներկայացրել բանակի հյուսիսային ուղղությամբ զորամասերից մեկի նորանշանակ հրամանատար գնդապետ Արմեն Գյոզալյանին։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր